անձրևից մեզ պատսպարեցին եւ մենք կարող ենք ավելի աշխատանքային պայմաններում մեր հանդիպումը անցկացնել։ Այսօր գիտեք, ինձ ես ուզում եմ մի գաղտնիք կիսել ձեզ հետ, որովհետև նախընտրական քարոզարշավը ըստ էության եւ այս ճամփորդությունը, որը մենք անում ենք ամբողջ հանրապետությունում, Հայաստանի ինքս ինձ համար վերնագիրը դրել եմ «Բացահայտենք Հայաստանը» եւ «Բացահայտենք Երևանը», որովհետեւ շատ կարեւոր է, որ հետեւյալ կա, որ մենք կառավարությունում տարբեր որոշումներ ենք կայացնում, խորհրդարանում, կառավարությունում, տարբեր ռազմավարություններով տարբեր որոշումներ ենք կայացնում, եւ մեզ համար շատ կարեւոր է գնալ եւ առերեսվել, թե ի վերջո մեր որոշումները ինչպես են ազդել իրականության վրա։ Եւ այն ուրախությունը եւ այն տոնական մթնոլորտը, որով ուղեկցվում է մեր նախընտրական քարոզարշավը, կարծում եմ կապված է դրա հետ, որ մենք գալիս ենք եւ տեսնում ենք մեր կայացրած որոշումների բարերար արդյունքները։ Իհարկե, գիտեք ինչ, այս որ նման խոսույթով ես հանդես եմ գալիս, որևէ մեկի մոտ տպավորություն չստացվի, թե մենք ասում ենք, որ վերջ, Հայաստանում էլ պրոբլեմ չկա։ Ոչ, չի կարող այդպիսի բան լինել։ Մենք պարզապես մենք պրոբլեմների մասին ոչ միայն գիտենք, այլև այդ պրոբլեմների մեջ շատ ենք տապակվել եւ տապակվում։ Հիմա ուրիշ փուլ է, երբ որ գնում ես տեսնում, որ այդ տապակվածի արդյունքում այնուամենայնիվ իրականություն է փոխվել։ Հիմա այսօրվա ինձ համար ամենամեծ նորությունը 44 տրոլեյբուսների ներկայությունն է Հանրապետության հրապարակում, եւ ես հետահայաց հիշում եմ այն բոլոր քննարկումները, որ կառավարության, Երևանի քաղաքապետարանի, ֆինանսների նախարարության, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության գործընկերների հետ ունեցել ենք, որ որոշումն է ճիշտ, որն է ճիշտ, էս անենք, էն անենք, էս ճանապարհով գնանք, էն ճանապարհով գնանք, եւ ես արդյունքում տեսնում եմ, որ ի վերջո քննարկումների արդյունքում ճիշտ պահին մենք որոշումը կայացնում ենք եւ այսօր այդ 44, 45, մեկը խազվել է, հիմա այնտեղ դզում փչում են։ 45 տրոլեյբուսները շատ կենսական անհրաժեշտություն են այսօր, որ մտնեն Երևանի երթուղի, որովհետև այդ Երևանի տրանսպորտային նոր համակարգի, այդ բողոքի ալիքից հետո եկավ գոհունակությունը, բայց այդ առաջին գոհունակությունը սկսում է կամաց-կամաց նվազել, երբ որ մարդը մի րոպե ավել է ստիպված սպասել, արդեն գոհունակությունը նվազում է 2 րոպե ավել, 3 րոպե ավել, 4 րոպե ավել, էլ չեմ ասում 5 րոպե ավել սպասում է, արդեն տրամադրությունը փոխվում է, եւ շատ կարեւոր է, որ մենք անընդհատ հասցնենք։ Հաջորդ փուլում մենք պլանավորում ենք մեծ որոշումը, որը մենք պետք է կայացնենք, այդ 200 նստեք, պարոն Ավինյան, չէ, պարոն, ես էլ ձեզ եմ։ Պարոն Ռուբինյան, դուք էլ եկեք ստեղ նստեք։ 250 ավտոբուսները, որով մենք կարձանագրենք, որ շրջանը փակեցինք եւ հաջորդիվ մենք արդեն կմտածենք սպասարկման վրա, ոնց անենք, որ փոշ չառաջանա, որովհետեւ ինչքան էլ նորը ու լավն են ավտոբուսները կամ տրոլեյբուսները, դրանք մաշվելու են, եւ մեր հաջորդ ռազմավարական խնդիրն է չթողել, որ դրանք հասնեն մաշվածության ծայրահեղ աստիճանի, որից հետո, այսինքն հիմա մեր ցիկլը պետք է լինի հետեւյալը. շրջանը փակվեց, հիմա այն ամենաառաջի բերած մաշվածները կամաց-կամաց փուլ, փուլ, փուլ պետք է դուրս գան, եւ երբեք երևանցին, հասկանեք, երևանցին այլևս երբեք հուսահատության տրանսպորտ պետք է չտեսնի, չտեսնի։ Եվ ես ուրախությամբ եմ արձանագրում, գիտեք, ուրախությամբ եմ արձանագրում, սոցիալական ցանցերում մեկ-մեկ տեսնում եմ, թե ինչպես են հենց իրենք երևանցիները ուղևորդ չվճարող ուղևորների հետ կռիվ տալիս, որովհետև հասկանում են, որ այստեղ Ավինյանի ավտոբուսը չի, ոչ էլ Փաշինյանինն է, ոչ էլ որևէ մեկի, այդ իրանց ավտոբուսն է։ Սոցիալ հոգեբանության մեջ ամենաշատը այդ պետք է փոխվի։ Ումն է այդ, ես այսօր գալիս, որ ասում եմ, մեգաֆոնով խոսում եմ, ասում եմ, բոլորին հրավիրում եմ Հանրապետության հրապարակ, տեսնելու Երևանի քաղաքապետարանի կամ Երևանի նոր ավտոբուսները, հետո ընթացքում փոխեցի, ասում եմ, տեսնելու ձեր տրոլեյբուսները, տեսնելու ձեր նոր տրոլեյբուսները։ Սա է ամենակարևոր բանը։ Այն ինչ որ մենք հիմա տեղի է ունենում, տեղի է ունենում հետևյալը. պետության եւ քաղաքացու, համայնքի եւ քաղաքացու միջեւ դիստանցիայի կրճատումը տեղի ունենում մեծ տեմպերով, եւ այդ կրճատումը այսօր տեղի է ունենում։ Իմիջիայլոց էդ էլ է դիստանցիայի կրճատում, երբ որ մի քաղաքացի գալիս եւ, չգիտեմ, սուր բաներ է ասում կամ վարչապետին, կամ քաղաքապետին, կամ մեկին, դա էլ դիստանցիայի շատ կարևոր կրճատում է, որովհետեւ մարդը պետք է իմանա, որ ինքը կարա ասի, եւ մենք բան չենք անում, ճիշտ է, մենք էլ ենք մարդ, երբեմն էմոցիոնալ արձագանք ենք տալիս, բայց ասված որևէ խոսք անհետ չի կորում, որովհետեւ այդ խոսքը մենք մեզ հետ տանում ենք, ծանրութեթև ենք անում, հասկանում ենք ինչն է, ինչն է պատճառը, ինչն ենք մենք սխալ արել, ինչն ենք մենք սխալ բացատրել, ինչն ենք մենք սխալ ներկայացրել, որ քաղաքացուն հարցը երևում է այդ դիտանկյունից։ Երեկ ազգային ժողովի նախագահը Արմավիրում ելույթ ունեցավ, մի միջադեպ պատմեց, եւ այդ միջադեպը շատ ծանր, ոչ թե ծանր, տպավորություն է թողել, ինքը պատմել է ինձ, ասում է, որ քաղաքացի եկել է, մոտեցել է, ասում է, բանը, Մեղրին դատարկվում է, Մեղրին դատարկվում է եւ Մեղրին դատարկում ենք։ Մինչդեռ մենք օրեր առաջ ենք Մեղրիում եղել, ես նախկինում Մեղրիում նման տրամադրություն չեմ տեսել, որովհետեւ մարդկանց, ես մարդկանց հարցնում եմ, ասում եմ, տրիպի մասին ինչ կարծիք եք, մարդիկ չեն պատասխանում, ծափ են տալիս, որովհետեւ մարդիկ հասկանում են, որ 35 տարի հետո կարող, եւ ես Մեղրիում ուրիշ բան ասացի, ժողովուրդ ջան, դուք պետք է արձանագրեք, թե ինչ է տեղի ունեցել, ինչ է տեղի ունենում։ Այն որ Մեղրին, որը կարող էր ինչ որ մի ժամանակ կար Հայաստանում, երբ որ ասում էինք Մեղրի, իրան զուգահեռ տագնապային ինչ որ ալիքներ էր առաջանում։ Ցանկացած տեղ որ ասում ենք Մեղրի, տագնապային ալիքներ էր առաջանում։ Ավարտվել է այդ թեման։ Այլևս որ ասում ենք Մեղրի, Մեղրին այդ տագնապի ծայրամասից կամ ծայրամասից վերածվել կենտրոնի։ Այսօր Մեղրին բառից բուն իմաստով տարածաշրջանային, չեմ ուզում շատ բարձրագոչ ասեմ, համաշխարհային կենտրոն է, բայց եթե պատկերացրեք, աշխարհի թոփ լիդերները այսօր մտածում են, որ Մեղրիում տեղի է ունենում շրջադարձային իրադարձություն։ Աշխարհի պետությունները, այսօր աշխարհի ղեկավարները ինձ հետ հաղորդակցում են հետևյալ հարցով. իսկ մենք ո՞նց կարանք մասնակցենք, որովհետև հասկանում են, որ բան է տեղի ունենում, որը ունի շրջադարձային նշանակություն, որը հյուսիս-հարավ, արևելք-արևմուտք հաղորդակցությունների համար ունենալու է շրջադարձային նշանակություն։ Եվ այն, որ մենք ասում ենք խաղաղության խաչմերուկ, եւ Երևանյան երկխոսություն ֆորումի ժամանակ էլ ես ասացի, ես բեմ բարձրացա մի ուղերձ տալու համար, ընդամենը մի ուղերձ տալու համար։ Ես ասացի, ժողովուրդ, շատ հետաքրքիր եւ շրջադարձային բան է տեղի ունեցել։ Հայաստանի Հանրապետության աշխարհագրական դիրքը փոխվել է։ Հայաստանի Հանրապետության աշխարհագրական դիրքը փոխվել է։ Հասկանում եք, Հայաստանը նույն կոորդինատների վրա է, նույն կոորդինատների վրա է, ինչ որ եղել է վերջին 100 տարում։ Հայաստանի Հանրապետության մասին է խոսքը։ Բայց մեր ընկալումը միշտ եղել է այն, որ Հայաստանի աշխարհագրական դիրքը ահավոր վատ է, Հայաստանի դիրքը, աշխարհագրական դիրքը խայտառակ վատ է։ Բայց տեղի է ունենում Հայաստան Եվրամիություն գագաթաժողովը առաջինը պատմության մեջ, եւ Եվրամիության հանձնաժողովի նախագահը ինձ հետ հանդիպումը սկսում է մի հետեւյալ նախադասությամբ. Հայաստանի Հանրապետությունը, բառացի եմ թարգմանում, ինքը անգլերեն, նստած է արևելք-արևմուտք ամենակարճ ճանապարհի վրա։ Եվ ես այդ պահին հասկանում եմ, որ Հայաստանի Հանրապետության աշխարհագրական դիրքը փոխվել է, եւ Հայաստանի Հանրապետությունը ծայրամասից վերածվել կենտրոնի։ Հայաստանի Հանրապետությունը ծայրամասից վերածվել կենտրոնի, եւ ես ձեզ շնորհավորում եմ այս դարակազմիկ իրադարձության առիթով։ Ես ափսոս, այսօր չհասցրեցի, երեկ երեկոյան, ես առաջիկայում բան կանենք, կադաստրի կոմիտեից մենք կհանենք, որովհետև մենք տեսնում ենք անշարժ գույքի գները։ Եվ մենք չնայած մեղրեցիները ես խոսացի, եւ իրանք ասացին, որ առնվազն 2025 թվականի օգոստոսի 8-ից հետո Մեղրիում անշարժ գույքի գները առնվազն 50%-ով ավելացել են։ Մեղրիում հողի, թե տան եւ այլն 50%-ով ավելացել են։ Այդ քաղաքացին, որը մոտեցել էր ազգային ժողովի նախագահին, ասել էր, որ Կիրանցը դատարկվում է, Կիրանցը դատարկվում է, մարդիկ վախենում են իրենց տներից դուրս գալ։ Ես էլ եմ ասում, ժողովուրդ ջան, ես ինքս տասնյակ խմբերի ուղեկցել եմ դեպի Կիրանց, բայց կարող է մարդիկ մտածեն, վարչապետը այց է անում եւ վարչապետի այցի առիթով այնտեղ կյանքի սցենարը փոխվում է։ Ես բոլորին խորհուրդ եմ տալիս գնալ Կիրանց։ Եվ դուք կտեսնեք, որ այսօրվա Կիրանցը եւ 2023 թվականի Կիրանցը կիլոմետրերով իրար հեռու են, եւ կիլոմետրերով շարժվել է Կիրանցը ծայրամասից դեպի կենտրոն, ծայրամասից դեպի կենտրոն։ Այսօր Կիրանցը անվտանգ է, քան երբևէ, խաղաղ է ավելի, քան երբևէ, զարգացած է ավելի, քան երբևէ։ Կիրանցում նախկինում եղել է մոտավորապես, թվեր էլի ճշգրիտ չեմ կարող, կներեք, հիշել, բայց ես մոտավոր կարգերը կարամ հիշել։ Այնտեղ եղել է մոտավորապես 90 քանի տուն, 90, 95 կամ գուցե 100 տուն։ Այսօր Կիրանցում մոտավորապես նախկին իրա չափի 50%-ի չափի տներ են կառուցվում, տներ են կառուցվում։ Եվ սա կարևորագույն նորություն է։ Եվ ես ուրախությամբ, իհարկե, ես երբեք անհամեստություն թույլ չեմ տալիս, եւ 3400-ից ավել, 3400-ից ավել սահմանամերձ բնակավայրերում կառուցվում են տներ, նոր թաղամասեր։ Եվ ես էլի տրամադրությունս լավ է, կներեք ինձ անհամեստ այդ բանի համար, իմ շրջագայություններում այս վերջի ես իմացա, որ հանրապետության տարբեր գյուղերում հայտնվում են թաղամասեր 16 միլիոնի ծրագրերով, որոնց ժողովուրդը ասում է Նիկոլի թաղը։ Նիկոլի թաղը, եւ դա մեծ, մեծ պատիվ եւ հպարտություն է ինձ համար, եւ Բայց մարդիկ չեն տեսնում, դա տարբեր տեղեր է։ Ես ձեզ ավելին ասեմ, ես հիմա խոսեցի Հայաստանի մասին, եւ իմիջիայլոց բոլոր սահմանամերձ գյուղերի մասին, Կապանի մասին։ Գնացեք տեսեք Կապանը, Կապանը նախկինում եւ Կապանը հիմա։ Եւ սուբվենցիոն ծրագրեր, այն ծրագրերը, որ Կապանում իրականացվել են, 60%-ը ֆինանսավորել է կառավարությունը, էլ չեմ ասում իրականում 60%-ը չի ֆինանսավորել, իրականում 75-80%-ն է ֆինանսավորել, որովհետեւ մի կողմից սուբվենցիոն ծրագրով ենք ֆինանսավորում, մյուս կողմից էլ դոտացիաներ ենք տալիս քաղաքին։ Այդ դոտացիաներով իրանք մասնակցում են համաֆինանսավորմանը, մի կողմից էլ օրենքն ենք փոխել եւ հանքարդյունաբերության ազդեցության գոտում գտնվող համայնքները 2% լրացուցիչ գումարներ են ստանում եւ ըստ էության մենք այսօր բոլոր համայնքներին ֆինանսավորում ենք եւ բոլոր այն համայնքներում, որտեղ դիսոնանս չկա, հասկանում եք, մենք այսօր ունենք համայնքներ, որոնց ղեկավարները ցավոք սրտի չեն աշխատել ցույց տալու համար, որ չգիտեմ ինչ ցույց տալու համար, մարդկանց մոտ դժգոհություն առաջացնելու համար, բայց ես չեմ հասկանում, ոնց կարող է մարդը իր փողոցի վատ վիճակի համար դժգոհ լինել կառավարությունից եւ գոհ լինել համայնքից։ Այդ մարդիկ ուղղակի լավ չեն հասկանում կառավարման համակարգը ընդհանրապես։ Բայց ես ուրիշ բան եմ ասում։ Ես այս ընթացքում արձանագրում եմ, որ հայտնաբերում ենք Հայաստանը, բացահայտում ենք, կներեք, ոչ թե հայտնաբերում, եւ բացահայտում ենք Երևանը։ Վերջին օրերին Երևանի բակերով մեր այցերը այդ մի հատ նոր բան են ինձ համար, նոր մեծ էներգիայի մեծ աղբյուր են։ Եվ ես ուրախ եմ, այսօր էլ կենտրոն համայնքում, կենտրոն վարչական շրջանում մտնում ենք բակեր, բոլորովին նոր որակի խաղահրապարակներ։ Այսօր ընդհանրապես մեր ժողովրդի սոցիալ հոգեբանության եւ մտածողության մեջ կա խորհրդային միության ժամանակները համարել զարգացման չափանիշ։ Եվ ես այս շրջագայության ընթացքում հասկացա մի բան, որ օրինակ մենք խոսում ենք դպրոցների մասին, 70 տարվա ընթացքում Խորհրդային Միությունը 1000-ից ավել դպրոց է ստեղծել Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ես ուրիշ բան կասեմ, մենք հիմա այդ նույն դպրոցները, որ 70 տարվա ընթացքում են ստեղծել, մենք պլանավորում ենք առավելագույնը 15 տարում, որ բոլոր, իմիջիայլոց ասեմ, 300 դպրոց ծրագիրը, որ մենք սկսեցինք, մենք մտածում ենք, որ 300 դպրոց կառուցելով, վերակառուցելով, դե մնացածներն են նորմալ տանելի վիճակում են։ Երբ որ այդ ծրագիրը սկսեցինք ուսումնասիրել, հասկացանք, որ իրականում մեր հանրապետության դպրոցների 90 եւ ավել տոկոսը մենք պետք է չես փառքս գողանում։ 90 եւ ավել տոկոսը փոխարինման ենթակա են։ Եվ մենք առաջի 300 դպրոցի ծրագիրը ավարտելուց հետո սկսելու ենք երկրորդ 300 դպրոցինը։ Ես հույս ունեմ, որ մենք հիմա մեր շինարարության տեմպերը շատանում են, ես հույս ունեմ, որ մենք հաջորդ հնգամյակում ավելին կարող ենք անել, բայց ես ձեզ պատասխանատու ասում եմ, տեղն էլ ցույց եմ տալիս, տեղն էլ ցույց եմ, բայց գնացեք Փարաքարի դպրոցը նայեք։ Եվ թող մեկը ասի, որ Խորհրդային Միությունում երբևէ Խորհրդային Միության տարիներին եւ Հայաստանի բազմահազար ժամյա պատմության մեջ թող մեկը ասի, որ այդ մակարդակի թեկուզ մի դպրոց եղել է Հայաստանում Խորհրդային Միության ժամանակ կամ դրանից առաջ կամ 2018 թվականից առաջ։ Չի եղել այդ մակարդակի դպրոց Հայաստանի Հանրապետությունում, բայց Փարաքարինը եզակի չի։ Բոլոր այն դպրոցները, որոնք նորակառույց են, բոլորը թոփ մակարդակի, աննախադեպ մակարդակի դպրոցներ են։ Բոլոր այն մանկապարտեզները, որոնք նորակառույց են, մենք այդ մակարդակի մանկապարտեզներ նույնպես նախկինում չենք ունեցել։ Մենք այդ մակարդակի խաղահրապարակներ նույնպես նախկինում չենք ունեցել։ Եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ ես շատ կարեւոր եմ համարում, եւ մենք շատ մոտ ենք, եթե նախկինում Հայաստանի զարգացման դինամիկայի պիկը մարդիկ համարել են Խորհրդային Միությունը, հիմա եկել է կամ գալիս է այն ժամանակները, երբ որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեր պետության զարգացման պիկը եւ դինամիկան պետք է համարեն այսօրը, եւ այդ պահը շատ մոտ է, եթե չասենք, որ արդեն մոտեցել է եւ մենք շուտով դա կարձանագրենք։ Էլ չեմ ասում սոցիալական ոլորտը, Խորհրդային Միությունը համարվել է սոցիալական ապահովության պիկը ընդհանրապես մեր պատմության ունեցած։ Այո, Խորհրդային Միությունում առողջապահությունը եղել է անվճար, բայց անունով է եղել անվճար, իրականում մենք գիտենք ինչ է տեղի ունեցել, մաղարիչների ընդարձակ համակարգը, այսօր ես մարդկանց ամենակարևոր բաներից մեկը չի եղել մի բնակավար, չի եղել մի բնակավար, որտեղ մենք կոնկրետ մարդկանց չհանդիպենք, ով մի շաբաթ առաջ, մի օր առաջ, երկու շաբաթ առաջ արդեն իսկ առողջության ապահովագրությունից օգտվել է եւ վիրահատվել է, այնպիսի վիրահատություններ ա տարել, որոնք արժեն 2 միլիոն, 3 միլիոն, 4 միլիոն։ Երեկ ես նայեցի մայիսի 1-ի դրությամբ Հայաստանում, եթե չեմ սխալվում, 500-ից ավել մարդ, 500-ից ավել մարդ պետական բյուջեի հաշվին վիրահատվել է, այնպիսի վիրահատություններ, որոնք արժեն 4 միլիոն դրամ եւ ավել։ Հազարավորները 1 միլիոն դրամից ավել վիրահատություններ են տարել, տասնյակ հազարավորները 500 հազարից ավել վիրահատություններ են տարել, էլի տասնյակ հազարավորները մինչև 50 հազար դրամ ծառայություններ են ստացել։ Էս այն մարդիկ են, որ քրոնիկ հիվանդություններ ունեն եւ անվճար դեղեր են ստանում կառավարություն, պետական բյուջեից։ Բայց սա շատ կարեւոր է նաեւ արձանագրել, որ մարդիկ այդ դեղերի համար նախկինում վճարում էին թոշակից, թե որևէ տեղից, համ մարդիկ կային, որ նախկինում իրանց թոշակի 70% այդ դեղերի համար են օգտագործել։ Այսօր իրանք այդ ստանում են այդ դեղերը պետությունից 20,000 դրամ, 10,000 դրամ բուն թոշակը, 10,000 դրամ հետ վճարը ավելացել է, բայց այս մարդկանց դեպքում ավելացել է նաև այն փողը, որ նախկինում իրանք դեղերի վրա էին ծախսում։ Եվ շատ 50,000-ի չափ թոշակառու կա Հայաստանում, որոնց աշխատավարձը 30,000 դրամ եւ ավել դրամով ավելացել է։ Եվ սա սոցիալական հեղափոխություն է Հայաստանի Հանրապետությունում, եւ ես ձեզ բոլորիդ այս սոցիալական հեղափոխության առիթով նույնպես շնորհավորում եմ։ Բայց միևնույնն է, այս ամենով հանդերձ մենք ասում ենք, որ այս բոլոր թեմաները շատ կարևոր են, բայց ամենակարևորը չէ։ Ամենակարևոր թեման, որ այսօր մեր քաղաքական օրակարգում եւ ընտրական պրոցեսը պետք է հանգուցալուծի, այդ խաղաղության թեման է, որովհետեւ մենք ասում ենք, որ Հայաստանի ժողովուրդը պետք է տեր կանգնի խաղաղությանը։ Բայց սա առաջին հերթին նշանակում է, որ մենք արձանագրում ենք, որ խաղաղությունը հաստատված է Հայաստանի Հանրապետությունում, խաղաղությունը ի վերջո հաստատված է։ Հայաստանի ժողովուրդը բազում զրկանքների, զոհերի եւ զոհողությունների գնով ի վերջո հասել է խաղաղության։ Եւ ես ձեզ բոլորիս, մեզ բոլորիս շնորհավորում եմ նաեւ խաղաղության առիթով եւ արժե ծափահարեմ նաեւ խաղաղության առիթով։ Ու այսօր, ժողովուրդ, շատերն են կասկածի տակ դնում խաղաղությունը։ Կա այդ խաղաղությունը, չկա այդ խաղաղությունը, իրական է այդ խաղաղությունը, հուսալի է այդ խաղաղությունը։ Եւ ես մեր 9 ամսեկան խաղաղությունը միշտ համեմատում եմ 9 ամսեկան երեխայի հետ։ 9 ամսեկան երեխան երբ որ ծնվել է, նա կա, նա իրական է, նա մարդ է, նա անհատ է։ Ավելին ասեմ, այն ընտանիքներում, որտեղ 9 ամսեկան երեխա կա, այդ 9 ամսեկան երեխան այդ ընտանիքի ամենակարևոր անդամն է։ Եւ այդ ընտանիքի ուրախության եւ երջանկության առիթն է։ Այդպիսին է նաեւ Հայաստանը, եւ ամենակարևոր արձանագրումը, մենք դա հընթացս հասկացանք, որ այսօր մեր 9 ամսյա խաղաղությունը Հայաստանի Հանրապետության ամենակարևոր ներկայությունն է։ Եւ մենք երբ հասկացանք, երբ որ ես պատկերավոր ասած ասում եմ, փետրվարի վերջին մենք նստեցինք ուրախ ավտոբուսը, այդ ուրախ ավտոբուսով ճամփորդեցինք, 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 եւ ի վերջո այդ ուրախ ավտոբուսով հասանք ուրախ Հայաստան։ Մենք տեսնում ենք, որ այսօր Հայաստանը ուրախ է, եւ սա դարակազմիկ փոփոխություն է, ինչի առիթով նույնպես ես բոլորին շնորհավորում եմ։ Սա չի նշանակում, Ջորջ ջան, սա չի նշանակում, թե մենք մեր որևէ զրկանք մոռացել ենք։ Սա չի նշանակում, թե մենք մեր որևէ տառապանք մոռացել ենք։ Սա չի նշանակում, թե մենք մեր որևէ զոհի մոռացել ենք։ Սա չի նշանակում, թե մենք որևէ զոհողություն մոռացել ենք։ Ընդհակառակը, ես միշտ ասել եմ եւ շարունակում եմ մնալ այդ համոզմունքին։ Ես այդ միտքը առաջին անգամ ասել եմ 2021 թվականի սեպտեմբերի 21-ին Հանրապետության հրապարակում անկախության օրվա առիթով ունեցած ելույթում։ Ես այսօր էլ համոզված եմ, որ մեր նահատակների հիշատակը հարգելու ամենալավ ձևը ունենալ զարգացած, անվտանգ, բարեկեցիկ, միջազգային բարձր հեղինակություն ունեցող Հայաստանի Հանրապետություն։ Իսկ ես այսօր առանց լրացուցիչ համեստության կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը միջազգային ասպարեզում ավելի հեղինակավոր է, քան երբևէ։ Մենք այս Հայաստանի Հանրապետությունը իր, այսօր մի քիչ իմ բաներ եմ, ինձ անհամեստություններ եմ ցույց տալիս։ Այս Հայաստանի Հանրապետությունը այսօր ավելի հեղինակավոր է, քան երբևէ։ Ես մենակ առաջարկում եմ, եկեք նայենք, թե 2025 թվականին երկկողմ ձևաչափով ես ում հետ եմ հանդիպել։ Ռուսաստանի նախագահ, Միացյալ Նահանգների նախագահ, Չինաստանի նախագահ, Ֆրանսիայի նախագահ, Եվրամիության խորհրդի նախագահ եւ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ, Թուրքիայի նախագահ, մեր հարևանների եւ Վրաստան եւ Ադրբեջան։ Եւ այսինքն մի օրացուցային տարվա ընթացքում ըստ էության ես որպես Հայաստանի Հանրապետության ղեկավար աշխարհի բոլոր թոփ առաջնորդների հետ երկկողմ, ըստ էության բոլոր, կներեք, տենց հանկարծ ված չէ ինչի մյուսների համար, բայց թոփ առաջնորդների մեծամասնության հետ ես երկկողմ ձևաչափով հանդիպում եմ ունեցել եւ մենք քննարկել ենք մեր երկկողմ օրակարգի հարցերը։ Եւ հետեւաբար այսպիսի հեղինակություն ունեցող Հայաստանը մեր զոհերի հիշատակը հարգելու լավագույն ձևն է։ Եւ խաղաղություն ունենալու եւ խաղաղությանը տեր լինելը էլի մեր զոհերի հիշատակը հարգելու լավագույն ձևն է։ Բայց նրբություններն է, որ խաղաղությունը 9 ամսյա երեխայի հետ մի այլ զուգահեռ նույնպես ունի։ Ինչ տեղի կունենա 9 ամսյա երեխայի հետ, եթե մենք նրա նկատմամբ խնամք չտանենք։ Նա չի ապրի պարզապես, նա ոտքի չի կանգնի։ Եւ հետեւաբար ինչպես 9 ամսյա երեխան, այնպես էլ 9 ամսյա խաղաղությունը մեր բոլորի խնամքի կարիքը ունի։ Այսօր կան քաղաքական ուժեր, ովքեր ասում են, որ մենք պետքա չէ երաշխավորներ ունենանք եւ այլն եւ այլն եւ այդպես շարունակ։ Երաշխավորների թեման իրականում շատ զգայուն թեմա է մեզ համար։ Ինչու՞։ Որովհետեւ երբեմն մենք մոռանում ենք, որ մենք այդպիսի ռեժիմում ապրել ենք, երբ որ մենք ունենք պայմանագրային դե յուրե պարտադիր իրավական ուժ ունեցող պայմանագրային բազա, երբ որ մենք ունենք անվտանգության երաշխավորներ, ովքեր պետքա պահեն մեր անվտանգությունը, բայց այդ անվտանգության երաշխավորներից մեկը ըստ էության շատ շատ բաց եւ թափանցիկ հայտարարություն արեց պաշտոնական այցով Բաքվում գտնվելու ժամանակ, խոսքը Բելարուսի նախագահի մասին է, որ ինքը մասնակցել է 44-օրյա պատերազմի նախապատրաստական աշխատանքներից։ Այդ մարդը մեր անվտանգության երաշխավորներից մեկն էր, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ։ Եվ գնալ ամեն անգամ նույն փոստի վրա կանգնել պարզապես չի կարելի։ Մենք ասում ենք, մենք ի վերջո պետք է հաղթահարենք այն ցիկլը, երբ որ մեզ թույլ ենք տալիս, որ ուրիշները օգտագործեն ուրիշների դեմ եւ դեն շպրտեն։ Մեր պատմությունը, մեր պատմության մեջ սա դառել է մի հատ խայտառակ ցիկլ։ Երբ որ ամեն անգամ մենք թույլ ենք տալիս, որ ուրիշները մեզ օգտագործեն ուրիշների դեմ, եւ այդ օգտագործելուց հետո դեն շպրտեն։ Էս է ամենակարևոր պատմաքաղաքական փոփոխությունը, երբ որ մենք արձանագրել ենք, որ թույլ չենք տալու այլևս, որ ուրիշները մեզ օգտագործեն ուրիշների դեմ եւ դեն շպրտեն։ Ու այստեղ անհարգալից ոչ մի բան չկա որևէ երկրի եւ որևէ սուբյեկտի նկատմամբ, որովհետեւ նա ով սա համարում է անհարգալից, պետք է մեզ ասի, չէ, դուք պետք է թույլ տաք, որ մենք ձեզ օգտագործենք ուրիշների դեմ եւ վերջում դեն շպրտենք։ Որևէ մեկը կա, որ մեզ հարաբերությունների այսպիսի պայման է առաջարկում, չի կարող մեզ հարաբերությունների այսպիսի պայման առաջարկվել եւ չի առաջարկվում։ Իսկ երաշխավորների մասին խոսակցությունը ես ուղիղ ինձ համար ասոցացվում է հետեւյալի հետ, որ պատերազմի եռագլուխ կուսակցությունը մեզ ասում է, գիտեք ինչ, մենք չենք կարա այդ մեր 9 ամսյա երեխայի նկատմամբ հոգ տանենք։ Եկեք իրան հանձնենք ուրիշի խնամքին, եկեք իրան հանձնենք որբանոց։ Մենք ասում ենք, չէ, թույլ չենք տալու, որովհետև այս խաղաղությունը իրոք բառից բուն իմաստով Հայաստանի Հանրապետության ժողովրդի երեխան է։ Ժողովուրդն է ստեղծել այդ խաղաղությունը, որովհետև եթե ժողովուրդը մեզ թույլ չտար գնալ այս ճանապարհով, այս խաղաղությունը չէր ստեղծվի։ Մենք ընդամենը 2021 թվականի ընտրությունների նախընտրական քարոզարշավից սկսած լսել ենք, ի վերջո լսել ենք, թե ինչ է խոսում ժողովուրդը։ Ժողովուրդ, ուրեմն մեր բազմահազարամյա պատմության մեջ միշտ եղել է այսպիսի մի կոնտեքստ։ Մեր բոլոր էլիտաները միշտ մտածել են, թե ժողովուրդը բան չի հասկանում, եւ իրանք պետքա որոշեն, թե որն է ճիշտը եւ որն է սխալը։ Սա իներցիա է եղել, եւ մենք էլ այդ իներցիայի մեջ ենք եղել։ Մենք այդ իներցիայի մեջ, մենք այդ իներցիան հաղթահարելու պրոցես սկսել ենք 2018 թվականին, բայց մինչև 2021 թվականը մենք լիարժեք այդ իներցիայի մեջ ենք եղել։ 2021 թվականի նախընտրական քարոզչությունն է, ես էլի ասում եմ, երբ որ ես մարդկանց շարքերի մեջով անցնում էի, ինձ ցնցեց մի բան, ես հիշում եմ, կարծեմ Եղեգնաձորում էր, մենք կարող ենք ստուգել նույնիսկ, ես կարող ենք ստուգել նույնիսկ, երբ ա եղել այդ հանդիպումը, երբ տարիքով մի կին ես անցնում էի, կանգնեցրեց, ասեց շնորհակալություն եմ հայտնում, ասացի ինչի համար, ասեց, որ նոյեմբերի 9-ի այդ թուղթը ստորագրել ես։ Ասացի, ես էլ անկեղծ ասացի, մայրիկ ջան, ասացի, Հայաստանը ամբողջ ինձ դավաճան է համարում, որ ես այդ թուղթը ստորագրել եմ, դու ինձ շնորհակալություն ես հայտնում։ Ասեց, հա, ես քեզ շնորհակալություն եմ հայտնում, որովհետև այդ թուղթը ստորագրելով դու 25,000 զինվորի կյանք ես փրկել, որոնք շանս չէին ունենալու, եւ հետո այս տրամաբանությունը շարունակեց։ Այս խոսակցությունը ինձ համար շրջադարձային նշանակություն ա ունեցել։ Մի քաղաքացու հետ փողոցում ունեցած խոսակցություն։ Եւ դրանից հետո նախընտրական հանդիպումները, որ սկսեցին մարդիկ գալ, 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 կանայք, հիմնականում կանայք, հիմնականում տարիքով կանայք շարքերի միջով անցնելով անդադ խաղաղություն, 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 խաղաղություն։ Եվ այսօր մեզ ճիշտ են ասում ընդդիմադիրները, որ ասում էր ձեր նախընտրական ծրագրում ուրիշ բան ա գրած։ Ճիշտ են ասում։ Մենք նախընտրական ուրիշ ծրագրով մտել ենք ընտրարշավ, ուրիշ ծրագրով դուրս ենք եկել։ Եվ էս ա պատճառը, որ նախընտրական ծրագրով, ես ասում եմ, 2021 թվականի մեր նախընտրական ծրագիրը եղել է միջին վիճակագրական, դաշնակցական ծրագիր, ինչպես բոլոր կուսակցությունների ծրագրերը։ Բայց արդեն կառավարության ծրագրում, որը օգոստոսին ընդունվել 2021 թվականի օգոստոսին, առաջին միտքը գալիս է հետևյալը՝ արտահերթ ընտրությունների արդյունքներով ժողովրդի առաջ ստանձնած մեր մեծագույն պարտավորությունը Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ, զարգացման դարաշրջան բացելն է։ Այն ժամանակ դուխներս նույնիսկ չի երեք եկել ենք խաղաղություն հաստատելը։ Նախ երկու պատճառով, որ մենք դա համարել ենք, որ դա ֆանտաստիկայի ժանրից է, երկրորդն էլ մենք այդ անցումը մեզ համարել է ցավոտ։ Այո, մեզ պետք է, եւ սա մեծագույն բառը, բանալի բառն է, ինչ է նշանակում մեծագույն պարտավորություն։ Սա նշանակում է, որ դրանից ավելի կարևոր բան չկա։ Եվ մենք գերկենտրոնացած ենք եղել դրա վրա։ Ես հիշում եմ իմ աշխատասենյակում կառավարության եւ կառավարող թիմի ներկայացուցիչների մասնակցությամբ մի խորհրդակցություն։ Ես հրավիրեցի, շատ սուր իրավիճակ էր։ Ես հարց տվի մեր թիմի ներկայացուցիչներին, ասի՝ հավատում եք, որ հնարավոր է խաղաղություն հաստատել։ Եվ մեծամասնությունը ասեց՝ չէ, չենք հավատում, որովհետև չենք պատկերացնում այս իրավիճակում ինչ պետք է լինի։ Ոչ մի փաստ, փաստարկ, կռվան չկա, որի վրա մենք հենվենք եւ հավատանք խաղաղությունը։ Ես իրանց ասացի հետեւյալը. ասի, եթե չկա այդ փաստարկը, ուրեմն մենք պետք է ստեղծենք այդ փաստարկը, որովհետեւ ուրիշ տարբերակ չկա։ Որովհետեւ մենք արդեն ստանձնել ենք մեր ծրագրով, մենք պետք է այդ խաղաղ զարգացման դարաշրջանը բացենք։ Եվ այդ խաղաղ զարգացման, ոչ միայն հիմա արդեն չենք ասում խաղաղ զարգացման դարաշրջանը բացվել, հիմա մենք ասում ենք խաղաղությունը հաստատված է, եւ մենք կտրականապես դեմ ենք պատերազմի եռագլուխ կուսակցության խոսույթին, թե եկեք մեր 9 ամսյա երեխային հանձնենք որբանոց։ Ոչ, մենք չենք թողնելու խաղաղությունը, կամ գիտեք, ես որ ասում եմ մենք, հա, եկեք ես մենքը, մենք, ես խոսում եմ որպես քաղաքացի, բայց ավելի լավ է ասեմ հետեւյալ կերպ. Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է որոշի, ինքը որբ է թողում խաղաղությունը, թե այնուամենայնիվ տեր է կանգնում խաղաղությանը։ Եվ մեր կոչը, մեր խնդրանքը, մեր ակնկալիքը այն է, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր եւ տեր կանգնեք խաղաղությանը։ 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր եւ գործեք հետեւյալ. Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Դե լավ, որ այդքան ծափ տվիք, մի բան էլ ասեմ։ Ուրեմն, ես իհարկե շատ տեղեր, շատ կարևոր է, մի բան շատ կարճ եմ ասելու, չէ, կարիք չկա, դուրս ենք գալիս։ Շատ կարևոր է արձանագրել, ես տեսնում եմ, որ ժամ-ժամ երկրում իրադրությունը փոխվում է։ Երկրում իրադրությունը փոխվում է, եւ ոնց որ թե հարցը, թե ինչ արդյունքներ են ունենալու ընտրությունները, կամաց, կամաց, կամաց սկսում է դուրս գալ, որովհետեւ ընտրությունները դառնում են, արդյունքները դառնում են շատ կանխատեսելի։ Բայց այստեղ է, որ առաջ է գալիս ամենամեծ ռիսկերից մեկը, որ որևէ մեկը մտածի, թե քանի որ երկրում սենց մթնոլորտ է, ուրեմն իր ձայնը այդքան էլ կարևոր չի։ Ես էլի ուզում եմ ընդգծել, որ առաջիկա ընտրությունների, խաղաղության, պետության, ապագայի ճակատագիրը կախված է մեկ մարդուց, ընդամենը մեկ մարդուց, եւ ով այդ մեկ մարդը, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 եւ այդ մեկ մարդը դու ես։ Էլ ո՞վ այդ մեկ մարդկանցից, ով է ներկա, թող ձեռք բարձրացնի։ Ով է ներկա այդ մեկ մարդկանցից։ Ով է ներկա մեկ մարդկանցից, թող ձեռք բարձրացնի։ Ով է ներկա մեկ մարդկանցից, թող ձեռք բարձրացնի։ Այ հիմա կարող եք ծափ տալ, շնորհակալ եմ։ Նիկոլ վարչապետ! Նիկոլ վարչապետ! Նիկոլ վարչապետ! Նիկոլ վարչապետ! Նիկոլ վարչապետ! Պարոն վարչապետ, Տվեց։ Պարոն վարչապետ, Ձեռները չեն խոսում։ Լեոն ջան, Կարևոր է, որ եղեք, ինչ ա պետք։ Արմեն ջան, լիստը տուր։ Մի հատ կտաք։ Պարոն վարչապետ ջան, մի հատ կտաք։ Եղբայր։ Պարոն վարչապետ։ Ոնց որ ասես։ Մերսի շատ։ Հա, հա։ Մերսի շատ։ Մի հատ կտաք։ Մարգարյան Մկրտիչ Ավինյանը։ Քարտեզը վերցրեք։ Ահա։ Բանը, գործի համար են, էլի։ Ինչ գործ։ Լուբոյ գործ են, էլի։ Գիտեք, եղբայր, նախընտրական շրջանա չենք կարող տենց խոստումներ տալ։ Բարի։ Շատ շատ շնորհակալ Քարտեզ ենք, տուր։ շատ շատ շնորհակալ ենք։ Հա ջան։ Համեցեք։ Բարև ձեզ նախ։ Բարև։ Շնորհավորում եմ ամեն ինչի համար։ Ես եմ շնորհակալ։ Բայց քանի որ դուք բոլոր փողոցներում չեք եղել, Ահա։ ուզում եմ ձեզ անձամբ, որպես լավ ձեր թիմին, անձամբ հրավիրեմ Երևանի ակումբ, Երևանի սկիզբ։ Որն ա։ Սկիզբ առել Կոնդ։ Երևանը, այո։ Գալու ենք, պլան չենք պլանավոր։ Եվ Կոնդի խնդիրներն էլ գիտենք, անկախ նրանից եղել ենք թե չենք եղել, եղել ենք նախ։ Ձեզ էլ կկապցնեմ։ Հաճույքով։ Գիտենք խնդիրները։ Չէ, խնդիր ընդհանրապես որոշել ենք կենցաղային ոչ մի խնդիր ձեզ չներկայացնենք, չծանրաբեռնենք, քանի որ դուք նոր նշեցիք, որ մի անձի հետ մի խոսակցություն ունենալը արդեն ձեր համար դա խորհրդավոր ու կարևոր խոսակցություն է։ Շատ հարցեր ունենք, շատ խոսակ բան ունենք անմիջական շփվելու։ Մենք չենք պլանավորում, Կոնդ մտնենք, մեր պարոն Ավինյան։ Մենք կգանք, որտեղ կլինեք, Չէ, չէ։ բայց եկեք Չէ, որովհետև ես շուտվանից խոստացել եմ ժողովրդին, որ պետք է մտնեմ Կոնդ, առիթ կգտնեմ, կմտնեմ։ Չի բացառվում, որ այսօր եթե շուտ Եկեք, մեր սիրով համեցեք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, եղբայր։ Ամեն, բայց խոսք ենք տալիս, դուք ամեն զգացողությունը կապեք։ Շատ լավ։ Խնդրեմ, ինձ կտաք մի հատ։ Եղավ, հասկացա։ Ադամ, շնորհակալ ենք, շնորհակալ։ Ադամն ա։ Ադամ։ Ադամ։ Հես Ադամ, փոխանցեցի, տես որ փոխանցեցի։ Մի հատ ձեզ, մի հատ էլ Ադամ։ Ուզում եմ խնդրեմ, այդ վերադարձի հետ կապված կենսաթոշակի, նաև խնդրում եմ համարել, որ 2% Հա, ապա այդ մոռանում եմ միշտ։ Տեսեք, ինչքան բան կա։ Քարտի դեպքում նաև Այո, այո։ Դե 10,000 ոլորտի համակարգի աշխատակցու է։ Բարև, այդ 10,000 դրամը իրականում դրանով ա լրանում։ 10,000 դրանը, վայ, քո էս ինչ կոտրեց։ 10,000 դրամը իրականում դրանով ա լրանում։ Չէ, մի րոպե։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Հա, իհարկե։ Մի քիչ թրջված ա էլի, ժողովուրդ, անձրևի տակ ենք եղել, կներեք։ Բարև ձեզ, ձեր հետ նկարվում եմ, էլի։ Իսկ անձրև ա, թե կտրվել ա։ Երկու հատ էլ կտաք ծնողներից տամ։ Մերսի շատ։ Մի բան եմ ուզում ասել ձեզ, շատ ուրախ եմ, մենք ընտանիքով ձեր հետ ենք, ես Ֆիրդուսի փողոցի բնակիչ եմ, մեզ բոլորին խաբել են, 300 քառակուսի մետր, բայց տվել են շատ չնչին գումար։ Այդտեղ բոլոր, և այդ բոլորի, այդ Նիկոյանն ա։ Եվ ասում ա, գնացեք բողոքեք, ում ուզում եք բողոքեք։ Հաղթանակը մեր կողմից ա։ Դատարանն էլ ա մերը։ Բայց դատ եղել ա։ Դատարանն էլ նորմալ չի անում, ձգեց, արդեն 8 տարի ա ձգձգում է։ Հեսա կակա ենք տալի, վարչապետ ջան, մի հատ կակա, կակա ու քարտեզ։ Հլը նայ, հլը նայ, հլը նայ, հլը նայ, հլը նայ։ Հլը տես ինչ ա տալի։ Ահա, всё։ Մերսի շատ վարչապետ ջան, գնացեք։ Հələ հələ մի հատ։ Երեխուն թողեք դուրս գա, էլի։ Նկարվել շատ եմ ուզում։ Էս երեխուն ա։ Համեց։ Ոնց մի հատ օգնեք, հա, նկարելու համար։ Այո։ Հա, վարչապետ, մի հատ ինձ տվեք, այ։ Շնորհակալ եմ։ Նկարվեք։ Այո։ Այո։ Շնորհակալություն շատ։ Դուխով, մենք ձեր կողքն ենք։ Շնորհակալ եմ։ Համեցեք։ Մերսի շատ։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Ձեզ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Մերսի շատ։ Լավ է։ Լեոնա, ֆոտո տա։ Որն ա մեր հաջորդ կետը։ Հեսա գնանք ավտոբուս Ոյ, չի, չի, չի։ Բարի։ Լավ եք, ես։ Վերցրեք։ Վերցրեք։ Բարի, բարի։ Քարտ ես տվել եմ քեզ։ Հա։ Չէ։ Քարտ ես, քարտ ես։ Պարոն վարչապետ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ինչ թեմա էր։ Ճիշտ ընդդիմադիրները պետք է հավաքել հորս գերեզման նախ։ Ասեք, եղբայր, ասեք։ Իրանց ճիշտ ընդդիմադիրներ թեկոզ Լևոն Շիրինյանը կյանքից մեռնեմ։ Լավ, եղբայր։ Շատ լավ։ Շնորհակալ ենք շատ։ Ես եմ շնորհակալ։ Քարտեզ, եթե արագ հա, եթե արագ հա։ Սարդարյան։ Ես ամեն օր ձեր հետ եմ, պարոն վարչապետ, Կարո։ Սարդարյան։ Կարո, Կարո։ Հələ մի հատ կնկարես Սարդարյան։ Մերսի շատ, պարոն վարչապետ։ Լավ։ Ձեր զոնտը վերցրեք։ Զոնտը Եկեք, վերցրու, եկեք։ Զգուշ, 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 զգուշ։ Կնկարեք։ Լեոնարդ, այդ պատռվել այս ա լրիվ ընկնելու ա մեջ։ Կներեք, 1000 անգամ։ Մի հատ կտակ քարտը։ Հա, իհարկե։ Վերցրեք։ Գնում եք միանգամից, հա։ Հա, հա, միանգամից։ Էս ավտոբուսը։ Եղա, պարոն Սուքիասյան, շնորհակալ ենք։ Լավ եղեք։ Անձրև, անձրև, անձրևը մեզ ինչ կանի։ Քարոզարշավը անձրևի պայմաններում շարունակվում է, սիրում ենք բոլորիդ։